Հայ առաքելական եկեղեցին տարվա ընթացքում մի քանի անգամ նշում է թարգմանիչներին նվիրված տոներ, մասնավորապես այս օրերին նշվում է Սուրբ թարգմանիչներ Մեսրոպի և Սահակի տոնը։ Այս անդրադարձներով մեծապես կարևորվում է այն մեծ դերն ու նշանակությունը, որ ունեցել են Սուրբ թարգմանիչներ և թարգմանչած շարժումն ընդհանրապես 5-րդ դարի և ընդհանրապես հայ մշակույթի զարթոնքի գործում, մշակութային մեծ աննախադեպ վերելք, որը սկսվում է Աստվածաշնչի հայերեն թարգմանությամբ։ Հայերեն Սուրբ գիրքը բացառիկ է իր բնագրին հարազատությամբ, ոճի վայելչությամբ և շատ այլ հատկանիշներով, և այսօր էլ մասնագետները վիճում են, թե ինչպես է հաջողվել 5-րդ դարում ունենալով գրավոր մշակույթի ավանդույթ, գրական մշակված լեզու ստեղծել այսպիսի թարգմանություն, կատարել այսպիսի վիթխարի աշխատանք։ Աստվածաշնչի մշակութային ֆենոմենի և ընդհանրապես Աստվածաշնչի հայերեն թարգմանությունների մասին այսօր թեմայի տաղավարում խոսելու ենք Մայրաթուրի միաբան Տեր Շահե Վարդապետ Անանյանի հետ։ Աստված օգնական հայր Սուրբ, բարի գալուստ, շնորհավորում եմ այս տոնի կապակցության, որը բոլորիս համար շատ կարևոր նշանակություն ունի, ինչ դեր ունի Աստվածաշնչի հայերեն թարգմանության խնդիրը գրերի ստեղծման գործում, և կապված է, չէ՞, այս երկու խնդիրները կապված են իրար հետ։ Բնականաբար արդեն երբ 16-17-րդ դարերում սկսվեց գիտական հայագիտությունը, եթե այսպես ասենք, մասնավորապես կաթոլիկ միսիոներների և եվրոպական հայագետների գործունեության շնորհիվ, առաջին և ամենացայտուն օրինակը, որ փորձեցին օգտագործել, հայերեն Աստվածաշունչն էր, թարգմանություն Աստվածաշնչի։ Բնականաբար նաև այս ժամանակաշրջանից առաջացան ձեր մատնանշած հարցերը, գաղափարները, կարծիքները, և նաև որոշ դեպքերում կարծիքներ արտահայտվեցին, որ գրերի գյուտը սերտորեն, եթե չասենք միանշանակորեն, կապված է Աստվածաշնչի թարգմանության հետ։ Եվ Կորյու Վարդապետն էլ է կարծես, թե այդպես ասում։ Սակայն պետք է մի բան հիշել, որ ընդհանրապես Աստվածաշնչի թարգմանությունը իբրև քրիստոնեության տարածման ձև բնորոշ չէ միայն հայ եկեղեցում։ Մենք 4-րդ դարում գիտենք, որ գոթական ցեղերին դարձի բերելու համար Ուլֆիլաս եպիսկոպոսը թարգմանեց, գոթերենի թարգմանեց Աստվածաշունչը։ Մենք գիտենք, որ Հովհան Ոսկեբերանը Պոլսում պատրիարք եղած ժամանակ հատուկ կերպով հետապնդում էր այն նպատակը, գաղափարը, որ պետք է այն ժողովուրդներին, որոնց հույներն անվանում էին բարբարոսներ, այսինքն ոչ թե բարի ներկայի իմաստով, այլ ոչ հույն ժողովուրդներին, պետք է իրենց լեզվով ավանդվի Աստվածաշունչը և Աստծո խոսքը։ Հետևաբար այս մտայնությունն արդեն 4-րդ, 3-րդ, 4-րդ դարերում մասնավորապես թևածում էր քրիստոնեական աշխարհում, և կարծես հայ հեղինակներն էլ արդեն ունեին այս ավանդությունը ենթաղը, որովհետև գիտենք արդեն հունատար հայերենով որոշ արձանագրություններ պահպանված, գիտենք նաև, որ պատմիչները մեզ ավանդում են Հայաստանում հիմնականում ասորերեն և հունարեն լեզվով արագագիր թարգմանությամբ, այսինքն բնագրից կարդում էին, և քանի որ ծեսը և Աստվածաշունչը անգիր սովորելու ավանդույթ կար, որտեղ ամեն օր անապազոր կերպով կրկնվում էր, նրանք կարողանում էին արագ կերպով կարդալ և թարգմանել վերանացի ուղղակի թարգմանություններ, այո, և այս երևույթը որքան էլ զարմանալի է, 20-րդ դարում էլ կիրառվում էր քրիստոնյա միսիոներների կողմից, ես բոլորովին վերջերս առիթ ունեցա ծանոթանալու Ղպտի եկեղեցու մի նշանավոր միսիոների հետ, որը սվահիլի կոչված աֆրիկական լեզվի այս նույն փորձառությամբ թարգմանել էր Աստվածաշունչը այդ լեզվով և բարեփոխումներ էր մտցրել այդ աֆրիկական լեզվի այբուբենի մեջ։ Հետևաբար սա ոչ թե պատմամշակութային հին մի արձագանք է, այլ նաև շատ ժամանակակից մոդեռն մոտեցում կատարվող պրոցես է քարոշչության ընթացքում։ Այսին սերտորեն կապված է միսիոներության առաքելության հետ, որ քրիստոնյա կարոզիչները իրականացնում էին Հայաստանում։ Մյուս կարևոր առանձնահատկությունը, թե ինչու այսպես արագ թարգմանվեց, արդեն թարգմանիչներն իրենք անգիր կերպով ունեին իրենց մտքում Աստվածաշունչը, այսինքն պատկերացրեք այն ժամանակվա չափանիշներով ընդուկ միջև ներսե շնորհալի քահանա դառնալու համար պահանջվում էր 150 սաղմոսներ անգիր բերանացի, 4 ավետարաններ անգիր բերանացի։ Սա նշանակում է արդեն, որ
մեծավ մասամբ Աստվածաշունչը կամ Նոր Կրթականը մասնավորապես անգիր եւ վերանացի գիտեին տող առ տող եւ թարգմանում էր բանավոր փաստորեն։ Այսինքն այո, եթե կա արդեն բանավոր ավանդությունը, թարգմանությունը կա վերանացի, հիշվում է անգիր, ուրեմն մնում է միայն համապատասխան գրավոր համակարգի միջոցով այն հանձնել մագաղաթին, ծերագրին։ Հետևաբար հայերեն Աստվածաշնչի թարգմանությունը բացառիկ լինելով հանդերձ, իբրև գաղափար, իբրև ազգային ինքնության պահպանման վեհ եւ նվիրական նպատակ, նաեւ որոշակի իմաստով քրիստոնեական առաքելության կարողության օրինաչափության արտահայտումներ։ Այս երկու բևեռները շատ հստակ ուրվագծվում են հայերեն Աստվածաշնչի թարգմանության պատմության մեջ։ Ինչ դժվարություններով է պայմանավորված Աստվածաշնչի թարգմանությունը եւ ինչ դժվարություններով է պայմանավորված 5-րդ դարում։ Ձեռագրեր, օրինակներ, ասացինք հունարեն թե ասորերեն։ Գիտեք, հիմնական դժվարությունը այսօրվա հետազոտողի եւ ընթերցողի աչքով եթե նայենք, հայերեն շատ քիչ պահպանված ձեռագրեր ունենք։ Օրինակ հնագույն ավետարանը, վեհամոր ավետարանը, որ թվագրվում է 7-րդ դարով, միայն ավետարաններն են։ Կան Մլքի Թագուհու ավետարան, Լազարյան Ճեմարանի ավետարան եւ այլն, որոնք 8-ից 9-րդ դար, 9-րդ դար հիմնականում, եւ կա Իջմիածնի ավետարան, որ 989 թվական 10-րդ դար։ Բնականաբար սրանք բոլորը տարբեր ժամանակներում հավաքվել են, շնորհիվ Մատենադարանի նվիրյալ աշխատողների, շնորհիվ որոշ հոգեբորականների ջանքերի, այսինքն, բայց մենք ամբողջական Աստվածաշունչի իբրև այդպիսին, եթե մոտավոր հաշվարկներով ասենք, 12-13-րդ դար է ամենահինը։ Եվ սա նշանակում է, որ արդեն, տեսեք, 12 դար, 5-ից մինչև 12-րդ դար, 7 դար շարունակ խմբագրվել է, անցել է խմբագիրների գրիչների ձեռքով։ Բայց նաև գիտենք, որ Սուրբ Փեր համարում այդ թարգմանությունը, այսինքն 5-րդ դարի երկու թարգմանությունները այսպես հիմնական եւ աշխատում էին, որ չդիպչեին, չխմբագրեին, այսպիսի բան կար թե։ Գիտեք, հիմնական խնդիրը եւ գերխնդիրն այն է, որ մենք շատ հաճախ այդ ամբողջ աշխատանքը Աստվածաշնչի գրման, արտագրման, կրկնօրինակման միֆականացնում ենք, այդպես չէ։ Պարզ օրինակ բերեմ ձեզ, որ օրինակ հունարեն Աստվածաշնչի Նոր Կրթականի քննական բնագրի հրատարակության համար, օրինակ մի տողի վրա, որ Հովանու ավետարանի 8-րդ գլխի մեջ է, շնացող կնոջ հատվածի մեջ, առաջի 3 տողերի վրա 30-ից ավելի տարընթերցում կա քննական բնագրի ապարատի մեջ, այսինքն քննական բնագրի միայն այս տողերի համար պատկերացնում եք, կես էջ տարընթերցում է տալիս պապիրուսային տարընթերցումից, այսինքն պապիրուսի վրա պահպանված ավետարանական հատվածներից միջև ամենահին վկայություններ։ Հետևաբար ստացվում է, որ այդքան էլ, ինչքան էլ որ նվիրական էր Աստվածաշունչը, սակայն կար մեկ ուրիշ օրինաչափություն քրիստոնեական աշխարհում։ Յուրաքանչյուր համայնք, յուրաքանչյուր եկեղեցի, այսպես ասենք, ավտոկեֆալ, ինքնագլուխ եկեղեցի, ինքն էր ընտրում իր բնագիրը, օրինակ, ձեզ պարզ օրինակ բերեմ, մենք ունենք վկայություն, որ պահպանված մի փոքրիկ նամակ պատարիք Եզնիկ կողբացին, երբ գրում է Սահակ Պարթևին, այնտեղ ինչ-որ հեռավոր ակնարկ կա նաև, որ Եփեսոսի ժողովի, 3-րդ եզրական ժողովի օրինակները, կանոնները բերել էին նաև Հայաստան, և ենթադրվում է, որ հենց այդ Եփեսոսի հաստատած հունարեն թարգմանության վրա, 5 կրթականի հունարեն թարգմանության վրա, և նաև հունարեն բնագրի Նոր Կրթականի, հայերը սրբագրեցին արդեն ասորերենից թարգմանված Աստվածաշնչը, առաջին թարգմանությունը, որին գիտության մեջ պայմանականորեն տալիս են Փութանակի, այսինքն արագ վրայով անցված, այո, և երկրորդ թարգմանությանն արդեն տրվեց ընկալյալ, այսինքն կանոնական։ Ինչու կանոնական? Որովհետև տիեզերական ժողովը Եփեսոսի արդեն նպատակ ուներ հստակեցնել, կանոնականացնել թարգմանությունները, և հենց այդ ժողովից հետո է, որ նշանավոր ասորի եպիսկոպոսներից մեկը, Ռուպինոս անունով, այրել է տալիս մնացած բոլոր այն օրինակները, որոնք կանոնական ընկալյալ չէին։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուր համայնք, յուրաքանչյուր եկեղեցի որոշակի ավանդությունից ազդված լինելով, չնայած որ վերցնում էր այդ ընկալյալ կանոնական բնագիրը, սակայն հայ եկեղեցու պարագային գիտենք, որ ամբողջականորեն դա չկորսվեց, առաջին բնագիրը, Փութանակին, և հենց օրինակը բազմաթիվ գրքերի մեջ, երկերկոց, ժողովող, սիրակի իմաստություն, դրանց մեջ առկա կրկնակ թարգմանությունների երևույթն է։
ամենափայլունը մնացորդած գրքերի պարագային է, որտեղ շատ հստակորեն երևում է, որ սրանք երկու տարբեր ժամանակներում, տարբեր թարգմանիչների կողմից, տարբեր լեզվական առանձնահատկություններով թարգմանություններ են։ Այսինքն, խնդիրը նաև այս է, որ հայկական աստվածաշնչի թարգմանության մշակույթը ձևավորվել է շատ ավելի առանձնահատուկ ճանապարհով, որովհետև մենք պահպանեցինք նաև այն հին բնագրից որոշ նմուշներ, որոշ հատվածներ, եւ թերևս ամենայն հավանականությամբ հենց Եփեսոսի ժողովից հետո, որ երբ կանոնականացվեց բնագիրը, այդ կանոնականացված բնագիրը չասելու համար արհեստականորեն, բայց կարծես մի տեսակ որպեսզի կանոնական պաշտոնական տեսք ստանա, կցվեց այն նախորոք թարգմանված բնագիրն։ Սա նույնպես հավելյալ դժվարություն է ստեղծում աստվածաշնչի բնագիրը հստակեցնելու, սահմանելու համար։ Այսօր էլ, երբ սեղանի վրա ունենք արդեն մի քանի քննական հրատարակություններ հայերեն աստվածաշնչի թարգմանության քննագրաբար բնագրի, նկատելի է, որ դրանք նույնպես հիմնականում ունեն ըստիս մեկ հիմնական թերություն, որ ամեն մեկը այդ քննական բնագրի հրատարակությանը մոտեցել է յուրովի։ Յուրովի է մոտեցել, որովհետև հիմնական դժվարությունն ըստ էության բուն եւ հնագույն տարընթերցման, հնագույն ընթերցման, հնագույն վկայության սահմանումն է, ինչպես պետք է սահմանվի։ Այսինքն, արդյոք պետք է նախ հայերեն գրաբար բնագրի բոլոր ընթերցումներից հատ-հատ զատվեն եւ համեմատվեն հունարեն առկա խմբագրությունների հետ, որպեսզի հստակ լինի, թե հայերենը որ խմբագրությունից են արված եւ այլն եւ այլն։ Այսպիսի հազարավոր խնդիրներ կան եւ հազարավոր տարընթերցումներ գրաբար բնագրում, ինչը մեծապես դժվարացնում է այսօր եւ գրաբար բնագրի քննական հրատարակությունը եւ նաեւ այդ քննական բնագրի հրատարակության արևելահայերեն մատուցումը ներկա այսօրվա ընթերցողին։ Այս տարընթերցումների տարբերությունները շատ են, հատկապես 5 տակարանում, թե նոր կտակարանում, թե հիմնականում անշուշտ 5 տակարանում, որովհետեւ 5 տակարանյան թարգմանությունը շատ ավելի բարդ մի խնդիր է։ Նախ տեսեք, հայերենը թարգմանվել է, վստահաբար կարող ենք ասել, ասորերենից եւ հունարենից 5 տակարանի բարագային։ Եվ հիմնական, այսպես ասենք, կրկնակ թարգմանությունները, որ ես նշեցի, 5 տակարանյան գրքերից են, մնացորդած, ժողովող, սիրակ, երկերկոց, հիմնական գրքերը, որոնք վստահորեն կարող ենք ասել, ունեն կրկնակ թարգմանություններ։ Այսինքն, տեսեք, քանի փուլով է անցել, նախ թարգմանվել է ըստ էության ասորերենից, իսկ ասորերեն բնագիրն ինքը թարգմանված է եղել եբրայերենից եւ այնուտով սրբագրվել է հունարենի օրինակով։ Այսինքն, մենք տեսնում ենք 6 կամ 5 շերտ, որոնք առկա են տեքստի մեջ, բնագրի մեջ, եւ սա արդեն նախքան թարգմանելը, նախքան այդ տեքստին բուն իմաստին ծանոթանալը, մեզանից պահանջում է խորապես զանազանել այս շերտերը եւ իմանալ, թե յուրաքանչյուր արտահայտություն, յուրաքանչյուր մասնիկ տեքստի մեջ որ խմբագրության եւ որ ազդեցությանն է պատկանում։ Բացի բուն այդպես բնագրի ճշտումը, կարեւոր է, թե ինչպես է թարգմանությունը կատարում, ճշգրիտ, այսինքն ինչ լեզուց էլ որ կատարվի, ճշգրիտ, թե որոշակի մեկնաբանության, որովհետեւ Սուրբ գիրքը այնպեսի մի գիրք է, որ երևի թե մեկնաբանություններով պետք է ուղեկցվի, կամ չգիտեմ, ինչպես է հոգեորականը, ինչպես է վերաբերում այս գործին եւ ընդհանրապես այս հարցով զբաղված։ Ընդհանրապես առանձնացվում են թարգմանությունների մի քանի տեսակներ։ Էգզեգետիկայի աստվածաշնչագիտության մեջ թարգմանությունները հիմնականում լինում են սինոդալ պաշտոնական թարգմանություններ, որոնք կանոնականացվում են, կանոնականացվել բարի պաշտոնական իմաստով տվյալ եկեղեցու կողմից, կան թարգմանություններ, որոնք կատարվում են զուտ պրոֆեսիոնալ մասնագիտական առումով մեկնության հետ հանդերձ, այսինքն տեքստը ենթարկվում է մեկնության, այնուհետև տրվում է այդ տեքստի թարգմանությունը։ Կան կոնտեքստուալ թարգմանություններ համատեքստի առումով, այդպիսի կոնտեքստուալ թարգմանությունները հիմնականում օգտագործվում են քրիստոնյա քարոզիչների միսիոներների կողմից, օրինակ նմանատիպ մի կոնտեքստուալ թարգմանության հրաշալի օրինակ կարելի է բերել այն վկայությունը, որ պահպանել է Ստեփանոս Սյունեցին իր Մաթեոսի ավետարանի մեկնության մեջ, երբ նշում է, որ հայերեն աստվածաշնչի մեջ կան բարբարների հետքեր, հյուսիսային բարբարների հետքեր, եւ Անդրանիկ Զեյթունյանը հանգուցյալ, որ ծննդոց գրքի քննական բնագրի առաջին փորձերից մեկն էր քննական բնագիր ստեղծելու, ինքը մի այդպիսի հետաքրքիր ոդվածով հանդես եկավ, բարբարային հետքեր հայերեն, աստվածաշնչի հայերեն թարգմանության մեջ, այսինքն
տեսնում ենք, որ նույնիսկ այդ քարոշչության ընթացքում այդ կոնտեքստուալ թարգմանությունները որոշակի առանձնահատկություն ունեցել են եւ օգտագործվել են այսօր էլ անշուշտ, այո, այսօր էլ անշուշտ քրիստոնյա քարոզիչների կողմից օգտագործում են կոնտեքստուալ թարգմանությունները եւ վերջապես կան թարգմանություններ, որոնք հիմնականում այսպես ասենք թարգմանություն մեկնություններ են։ Ինչ իմաստով, որ փորձ է կատարվում հնագույն լեզվից, օրինակ եբրայերենից կամ հունարենից դարձվածները կամ օգտագործվող կենցաղային իրեր առարկաները մասամբ տեղայնացնել, ժամանակակից դարձնել, սա նույնպես կոնտեքստուալ թարգմանության մի դրսևորում է, բայց ավելի գրական իմաստով, որ օրինակ շատ մեծապես օգտագործվում է այդ թարգմանության ընթացքում սեմիոտիկ եւ թարգմանական տեսությունների ձեռքբերումները, ժանրային առանձնահատկությունները եւ այլն եւ այլն։ Մեր աստվածաշունչը կամ այն բնագրեր գրաբար աստվածաշունչը, որ թարգմանվել է, ավելի այսպես ուղղակի թարգմանություն է, թե նաեւ մեկնություններ է ենթադրում։ Վստահաբար կարող եմ ասել, որ գրաբար աստվածաշնչում կարելի է բազում տեղեր պեղել եւ գտնել, որտեղ թարգմանությունը եւ մեկնությունը միանշանակ փոխ զուգակցված են։ Սա մի առանձնահատկություն է, որ կապված է նաեւ հայերեն կրոնական լեզվամտածողության հետ։ Մենք մի հնագույն ճաշոց ունենք, թիվ 120 ճաշոցը Երուսաղեմի, որ հրատարակվել է, որտեղ հնագույն ընթերցումներ էլ կան եւ հնագույն ծիսական ավանդությունն է Երուսաղեմի, որ մենք դեռևս 5-րդ 6-րդ դարում որդեգրել էինք։ Այդ ճաշոցի մեջ թարգմանել բառը օգտագործված է շատ հետաքրքիր կերպով, որ ասում է, երբ ամեն բան ավարտվում է, ցեսը ավարտվում է, այդ ժամանակ երախաներին, այսինքն նրանց, ովքեր հավատքի մեջ դեռևս առաջանալու տեղ ունեն, թող նստեն թարգմանության։ Այսինքն խոսքը ոչ թե թարգմանության մասին է բառի բուն իմաստով, այլ մեկնության, որտեղ ինքը թարգմանել բառը առաջացել է թարգումա բառից, արամեերեն, ասորերեն, սեմական ծագումով, որ նշանակում է մեկնել, քերթել, քերել, հանել։ Այսինքն բառը ինքը նշանակում է նաև մեկնել, ունի արդեն իր ներունակ իմաստը կա այո բառի։ Եվ հետևաբար հայերենը թարգմանությունն էլ բնականաբար ոչ թե տարածի թարգմանությունը, չնայած երբեմն, օրինակ, երբ հունաբան դպրոցի թարգմանություններն ենք նայում, կան կրկնօրինակ այսպես պատճենումներ, ուղղակի պատճենումներ։ Սակայն գրաբարի պարագային հստակ է, որ մենք գործ ունենք մի հանճարեղ թարգմանություն մեկնության հետ, որովհետև շատ տեղեր կա, որ օրինակ պարզագույն օրինակ, որ եկեղեցում էլ կարող ենք լսել, ավետարանում Հովանու օրինակ ասում է ռաբունի, եւ այնուհետև մեկնությունն է այս բառի, որ թարգմանի վարտապետ, որ թարգմանվում է վարտապետ, այսինքն սա նաեւ հայերի կողմից եւ նույնիսկ ավետարան գրողների, ավետարանիշների կողմից ավելացված բառեր են, այսինքն սրանք քրիստոնեական ժառանգություն են, որ մեկնիշները, թարգմանիշները ստացել են հենց նաև ավետարանիշներից, որտեղ ավետարանների մեջ մենք բազմաթիվ տեղեր ունենք, օրինակ Ղուկասը, երբ փորձում է բացատրել մի ինչ-որ հրեական ցես կամ իրականություն, անմիջապես կողքը փոքրիկ մեկնություն է տալիս, եւ սա կարծես թե սերնդեսերուն փոխանցվելով նաև գրաբար աստվածաշնչի մեջ դրսևորվում է։ Եվ մի այլ կարևոր կողմ է այս իմաստով անունների հայացումը։ Շատ հաճախ անշուշտ սա տեղի ունեցել ասորերենի եւ հունարենի զուգակցումով կամ միայն ասորերենի որդեգրումով կամ միայն հունարենի որդեգրումով, այս երեք դրսևորումներն էլ կան, բայց այս անունները անշուշտ նաեւ մասամբ հայացվել են կամ էլ օրինակ հայերեն լեզվին պատշաճ հնչողության բերվելով։ Հենց սա էլ արդեն յուրօրինակ մի մեկնություն է, եթե չասենք, ասենք տեղայնացման մի փորձ, որով մեծապես առանձնանում է հայերեն աստվածաշնչի թարգմանությունը, քանի որ արդեն մենք վկայություն ունենք, որ 7-8-9-րդ դարերում հայերենով առկա էին թարգմանական, ռետորական, ճարտասանական ձեռնարկներ, որոնց հիմնական նպատակն էր թարգմանիչներին կամ վարդապետներին կամ քարոզիչներին դաստիարակել աստվածաշնչի թարգմանության տեսության մեջ։
Տարանթերցումների մեկնություն թարգմանությունների խնդիրը կարևորվում է հատկապես այսօր նաև, երբ որ աղանդավորական շատ կազմակերպություններ կան, նրանցից որոշները ունեն իրենց թարգմանությունների օրինակները եւ իրենց քարոշցությունը հաճախ կառուցում են հենց այս տարանթերցվածների համատությունների վրա։ Այս դեպքում այս վտանգը ինչպես է հնարավոր կանխարգելել կամ ինչ միջոցներ կարելի է ձեռնարկել, որպեսզի մենք հասկանանք, որ սա սխալ թարգմանություն է, սխալ մեկնաբանություն է։ Գիտեք, հիմնական խնդիրը եկեղեցում այսօր մեր օրերում եկեղեցում մի հիմնական թարգմանություն ունենալն է բուն, այսինքն բնագրային լեզուներից, եբրայերենից եւ հունարենից։ Նաեւ այսօր մենք ունենք գրաֆարից արևելահայերեն խնդիրը։ Գիտեք, այո, գրաֆարից արևելահայերեն ճիշտ է, թարգմանելու անհրաժեշտությունը կա, որովհետեւ դա մեր ավանդական տեքստն է եւ մեր ամբողջ մատենագրությունը, աստվածաբանությունը հիմնականում հենվում է գրաֆարյան տեքստի առանձնահատկությունների վրա, սա հստակ է։ Սակայն այսօր, երբ մենք գործ ունենք մոդեռն մարտահրավերների հետ, աղանդավորական շարժում կլինի, մեկնաբանական հարցեր կլինեն, բարոյական եւ այլն եւ այլն, մենք անհրաժեշտություն ունենք այսօր այդ մոդեռն հարցերի շրջանակում, որտեղ օգտագործում են թարգմանություններ եբրայերենից եւ հունարենից, ունենալու նաեւ մեր սեփական թարգմանությունը, այսինքն այսօր հայ եկեղեցին ինչպես է ընկալում եբրայական աստվածաշունչը, հին գտակարանը եւ նոր գտակարանը, հունարենից եւ եբրայերենից կատարված։ Ի վերջո, գրաբար թարգմանությունը, որքան էլ մենք նշենք, որ մեզ համար մշակութային ժառանգություն է, որ պետք է անպայման գրաբարը հասու լինի նաեւ պարզ ընթերցողներին, պարզ քրիստոնյաներին, նաեւ արևելահայերենը որոշակի առանձնահատկություններ ունի, որոնք միանշանակորեն նրան տարբերում են գրաբարից, եւ այդ առանձնահատկությունները մանավանդ դարձվածքներ, մանավանդ անուններ, առարկաներ, որոնք կիրառության մեջ են մտել եւ որոնց անունները տարբեր են գրաբարում, պետք է որոշակիորեն ձևակերպվեն այս նոր թարգմանությունների մեջ, սա հստակ է։ Եվ միայն դրանից հետո հնարավոր կլինի օրինակ մտածել, թե ինչպես պետք է պայքարել աղանդավորական շարժումների դեմ, որոնք մասնավորապես Եհովայի վկաներ իրենց նոր աշխարհ թարգմանությամբ մարդկանց շատ հաճախ շփոթության են մատնում։ Որտեղ նոր աշխարհը, այսպես ասենք, Եհովայի վկաներ ներկայացնում են իբրև թարգմանություն, չնայած դա մի աղետալի երևույթ է, որտեղ բացարձակապես թարգմանություն չի, այլ կամակոր, կամայական մեկնություն կամ թարգմանություն, բայց անշուշտ պետք է ունենալ նաև եկեղեցին, պետք է ունենալ նաև իր սինոդալ թարգմանությունը այդ երկու լեզուներից, որպեսզի երբ անհրաժեշտությունը առաջանա, սեղանի վրա դրվի թարգմանությունը եւ նաև այսօրվա ժամանակակից էքզեգետիկ հիմնախնդիրներին, որոնք սերտորեն կապված են նաև դավանաբանության, եկեղեցին պատասխանի այդ ժամանակակից թարգմանության միջոցով։ Աղանդավորների հարցում կամ այլ տարբեր կրոնական շարժումների հարցում միակ արգելակումը, ինչպես որ հնում եկեղեցին արել է, միակ արգելակումը հենց այս նոր թարգմանական մոտեցումն է։ Այսօր ինչ աշխատանքներ են տարվում, նոր թարգմանություններ կամ հատվածներ կամ որոնք թարգմանվում, վերանայվում են, համեմատվում են։ Ես գիտեմ, որ այդպիսի աշխատանք կատարում է հենց մարաթոնի մասնակցությամբ։ Ժամանակին 2009 թվականից առ այսօր, այո, հիմնականում 4-5 միաբաններով սկսեցինք եւ նաեւ մասնակցում էին մի քանի մասնագետներ, անկախ հրավիրյալ մասնագետներ։ Այսօր էլ Աստվածաշնչյան ընկերություն Հայաստանի գլխավոր քարտուղարի Եզնիկ արքեպիսկոպոս Պետրոսյանի գլխավորությամբ ջանքեր գործադրում են նոր թարգմանություն ունենալու, չնայած հրատարակվելիք թարգմանությունը, որ առաջիկային լույս պետք է տեսնի, հիմնականում գրաբար բնագրի արևելահայերեն թարգմանության շտկումն է եւ խմբագրումը, նոր թարգմանությունը եբրայերենի եւ հունարենի համեմատությամբ, ընդ որում համեմատվել են հին գտակարանի պարագային նաեւ ասորերեն եւ հունարեն թարգմանությունները։ Նոր գտակարանի պարագային գործը շատ ավելի հեշտ է, որովհետեւ մենք այստեղ կարող ենք թարգմանել պարզապես միայն հին հունարենից եւ ձեռքի տակ ունենալ արդեն, կարծեմ, գրեթե ամբողջ նոր գտակարանը, 4 ավետարանները համենայն դեպս պատրաստ են հին հունարենից թարգմանությամբ։ Բացի այդ, Աստվածաշնչյան ընկերությունը իրականացնում է ավետարանական եկեղեցու խնդրանոք մի այլ թարգմանություն, որ կոչվում է Շուշիի կամ Արարատյան թարգմանությունը, որ կատարվել էր 19-րդ դարում, եւ դա պարզապես վերահրատարակություն է, սակայն այստեղ էլ մեկ ուրիշ խնդիր կա։
Բանն այն է, որ 19-րդ դարում հայ բողոքական կամ հայ ավետարանչական ընկերակցությունները եւ նաեւ Պոլսում հայ աստվածաշնչյան ընկերության հրատարակած հունարենից եւ եբրայերենից թարգմանած բնագրերը հին բնագրեր են, այսինքն 19-րդ դարում հրատարակված բնագիրը հին հունարենի օրինակ արդեն 29-րդ անգամ է հրատարակվում այսօր։ Եվ հին կտակարանի պարագային մենք ունենք արդեն այսօր քննական բնագիր, որ հրատարակվում է 5-րդ անգամ, այդ հսկա հին կտակարանյան կորպուսը հրատարակվում է 5-րդ անգամ, հավելելով եւ ներառելով նորանոր ձեռագրային տարանթերցումներ, նորանոր վկայություններ։ Այսինքն սա նշանակում է, որ վերահրատարակելն էլ արդեն այսօր բավարար չէ, որովհետեւ մենք ունենք նորանոր տարանթերցումներ, նորանոր ձեռագրական հավաքածուներ, որոնք անհրաժեշտություն են ներկայացնում իբրև հնագույն վկայություններ եւ իբրև նաեւ գիտական, գիտակնական հրատարակություն։ Ինչ բաժիններ հին կտակարանի կարելի է ըստ ձեզ նորովի թարգմանել, նոր թարգմանել հենց եբրայերենից։ Թերևս ամենակարևոր գիրք ծննդոցը, որ պետք է անհրաժեշտություն կա եբրայերենից նորովի թարգմանել, բայց այսինքն դա նախասիրության հարց չէ ըստ երևույթին, որովհետև գրեթե բոլոր գրքերն են հին կտակարանի Աստծո խոսք են եւ անհրաժեշտություն կա, որ Աստծո խոսքը մեր ներկա խոսակցական հայերենով, արևելահայերենով հասանելի դառնա ժողովրդին։ Սա քարոշչության առաջին կետն է եւ սրանով է, որ մենք կփորձենք նմանվել մեր թարգմանիչ վարդապետներին։ Գրաբար լեզուն պահպանելով եւ գրաբար տեքստը վերականգնելով մենք միայն գործի կեսն ենք անում։ Մենք միայն փորձում ենք հասկանալ, վերականգնել այն, ինչ արել են թարգմանիչները, բայց մենք չենք շարունակում այն, ինչ նրանք սկսել են։ Իսկ թարգմանությունը, մեկնաբանությունը, քարոշչական նպատակներով, ուսուցողական նպատակներով, ամենատարբեր նպատակներով, դա արդեն թարգմանիչների գործի շարունակությունն է։ Եվ ուղիղ եւ փոխաբերական իմաստով։ Այլ երկրներ, այլ ժողովուրդներ, քրիստոնյա, այսպիսի դժվարությունների հետ առնչվում են այսօր հենց հատկապես թարգմանություններ տարբեր, ասենք անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն, թե նրանց մոտ այդպես աշխատանք ավելի հեշտ է, եւ արդյոք այսօրվա աշխատանքների պետք է համատել մեր թարգմանությունները ուրիշ այդպես թարգմանությունների հետ ժամանակակից լեզուներով։ Անշուշտ պետք է թարգմանել, դա թարգմանական գործընթացի մի էական մասն է։ Քրիստոնյա ավանդական եկեղեցիների մեծագույն մասը ունի եբրայերենից եւ հունարենից կատարված թարգմանություններ։ Կաթոլիկ եկեղեցին արդեն մի քանի թարգմանություն ունի հզորագույն էքզեգետ մասնագետների, մեկնիչների ջանքերով հրատարակվեց նաեւ էկումենիկ թարգմանություն Աստվածաշնչի, կաթոլիկների կողմից հրատարակվեց Երուսաղեմյան Աստվածաշունչը, ամերիկյան կազմակերպությունների եւ Աստվածաշնչյան ընկերությունների կողմից հրատարակվեցին մի քանի հրատարակություններ, մեկը մյուսից տարբեր մոտեցումներով։ Ռուս եկեղեցին դեռևս 18-19-րդ դարում հրատարակեց սինոդալ թարգմանությունը եբրայերենից եւ հունարենից։ Կարիք ունենք նախ ամուր հիմքերի վրա դնել գրաբար քննական բնագիր ունենալով եւ դրանից հետո միայն այդ բնագրի առանձնահատկությունները եւ լեզվական եւ իմաստային եւ նույնիսկ թարգմանական տեսությունը այդ բնագրի ունենալու եւ նոր միայն սկսել եբրայերեն եւ հունարեն տեքստերի թարգմանությունը։ Ցավոք սրտի պետք է նշել, որ դա ուշանում է, որքան էլ մենք փորձենք նշել, որ կան արդեն որոշ գրքերի քննական հրատարակություններ, սակայն չեն կատարվում անհրաժեշտ ընդհանրացումներ այս իմաստով։ Մասնագետներ չկան։ Որոշ իմաստով այո, մասնագետներ չկան, որոշ իմաստով արևելագիտական համապատասխան կրթությունը չկա Հայաստանում հին լեզուների առումով։ Գիտեք, որ Հայաստանում սովետական շրջանում կային ընդամենը մի քանի մարդիկ, ովքեր կարող էին ազատորեն թարգմանել ասուրերեն բնագրից, եբրայական բնագրից շատ քիչ բնականաբար, հունարենը բավակ ավելի մխիթարական վիճակում էր, սակայն միայն լեզուների իմացությունը չէ, որ պայմանավորում է, այլ նաև բնագրի պատմության, թարգմանական մեթոդների տիրապետման եւ այլ խնդիրներ, որոնք մասամբ առնչվում են արևելագիտությանը, մասամբ առնչվում են նաև աստվածաբանությանն ու Սուրբ Գրքի մեկնության ոլորտներին։ Այսինքն Հայաստանում անհրաժեշտություն կա այս իմաստով մասնակարիքը կա մասնագետների եւ մանավանդ այն մասնագետների, ովքեր փորձառություն ունեն նաև հին լեզուների եւ արևելագիտության։
Լավ, երևի ամփոփենք նաև վերադառնալով տոնի խորհրդին, որովհետև բավական հեռացանք կարծես թե թևետ մասին էինք խոսում իհարկե։ Հիշում ենք արևելագետ, խոսեցինք արևելագետներից Լակրոզի հետ հայտնի խոսքը նոր կտականի թարգմանության վերաբերյալ, թարգմանությունների թագուհի, ինչու է հատկապես արժևորվում, ինչով է կարևորվում և ինչ գեղարվեստական գուցե արժանիքների շնորհիվ է, որ հենց անվանվել է թագուհի թարգմանության Աստվածաշնչի գրաբար թարգմանություն։ Լակրոզը, գիտեք, թագուհի թարգմանության անվանում է ոչ միայն որ լավ թարգմանություն է կատարված, ոչ միայն որ գեղարվեստական արժանիքներ ունի դրանք իր հերթին, այլ այնքան ճշգրտությամբ էր կատարված թարգմանությունը, որ հայերեն բնագրի օգնությամբ Լակրոզը նույնիսկ հնարավորություն ուներ վերականգնելու մի քանի հունարեն և ասորերեն բնագրերի անհասկանալի տեղեր, այսինքն նույնիսկ քերականական ճշգրտությունը, տարսվածների ճշգրտությունը բացառիկ էր գրաբար բնագրի նոր կտակարանում, և այսօր էլ անշուշտ մենք անհրաժեշտ պարտ կպիտի մատուցենք թարգմանիչներին մեր, որովհետև նրանց կատարած այդ վիթխարի աշխատանքը իրոք այսօր պետք է պահպանել քննական բնագրի հրատարակությամբ, մեր ձեռքի տակ ունենալով քննական բնագիրը Աստվածաշնչի, և դրանից հետո միայն հետո մենք կարողանանք շարունակել կամ ժողովրդի կամ չգիտեմ մասնագետների մեջ հասու դարձնել այն գաղափարը, որ Աստվածաշունչն ինքնին արդեն հայոց լեզվի մեծագույն մի գանձարան է, այդտեղ կան բառեր, արտահայտություններ, և նույնիսկ Աստվածաշնչի հայերեն թարգմանության, գրաբար թարգմանության օգնությամբ որոշ մասնագետներ կամ որոշ ուսանողներ կարող են սովորել արևելյան հնագույն լեզուներ, այդքան ճշգրտություն կա Աստվածաշնչի մեջ քերականական և իմաստային առումներով։ Հետևաբար թագուհի թարգմանությանց, երբ անվանում ենք, հաշվի առնվում նախ և առաջ այն բացառիկ թարգմանական ճշգրտությունը, որով հայերեն է թարգմանվել նոր կտակարանը։ Այսօր այդ նոր կտակարանը, այդ Աստվածաշունչը թարգմանիչների կողմից մեզ ավանդված, կարիք ունի լրջագույն ուսումնասիրության, կարիք ունի վերարժևորման 21-րդ դարում հայ եկեղեցու, հայ եկեղեցականի և հայ գիտնականի կողմից։ Եմ նաև հայ հավատացյալի կողմից ընթերցանությամբ առաջին հերթին։ Ընթերցանությամբ առաջին հերթին և մասնավորապես գրաբար տեքստի, որովհետև գրաբար բնագրի ընթերցումը նաև հոգեկան որոշակի հաճույք և հոգեկան որոշակի բավարարվածություն է պատճառում ընթերցողին։ Դա միանշանակ։ Շնորհակալություն, մաղթում եմ, որ հետագա աշխատանքներում էլ հաջողություններ արձանագրվեն և այն հարցերի մասին, որոնց մասին խոսեցինք, անպայման լուծումներ ստանան բոլոր հարցերը և խնդիրները։ Մայրաթուրի միաբան Տեր Շահե Վարդապետ Անանյանի հետ խոսում էինք Աստվածաշնչի թարգմանության առանձնահատկությունների մասին, տեսանք, որ խնդիրներ շատ կան, կոնկրետ մեզ հավատացյալներիս համար կարևոր իհարկե այդ բնագրի առկայությունը, բայց կարևոր է, որ նաև ընթերցենք այն բնագրերը, որոնք արդեն կան, կլինի դա գրաբարը, ցանկալի է իհարկե, եթե ոչ գոնե արևելահայերեն թարգմանությունը։ Ցտեսություն։